Տեղի ունեցածը ես կնհատում եմ շատ վատ, որովհետև արդեն նորից սկսվեց իրենց կողմից այդ տրադիցիան, որ ազատամարտիկներ ծեծելով իրենք կարան վախի մթնոլորտ մտցնեն ժողովրդի մեջ, դա չի ստացվելու, չի լինելու, որովհետև մենք մեր վախը այն գլխից բռնած է արդեն։ Իսկ ինչ վերաբերում է բան իր ասած, սմբատի ասած, այդ իրավապահ մարմինները կարան ասեն, ով ու մրամանով է, ինչ է, իրանք կարան այս գործը քննեն։ Ինքը անուն ա տվել, որ այսինչ մարդն է եղել, որը եղել է Հայրապետյան Ռուբենի թիկնազորում։ Հիմա արդեն իրավապահ մարմինները պետք է պարզեն, մնացածն էլ են եղել, ովքեր են եղել, իրանք պետք է պարզեն։ Իսկ մեզ դա այնքան էլ չի հետաքրքրում, որ ասենք թե կպարզեն, չեն պարզի, մենք արդեն հստակ գիտենք, որ չի պարզվելու։ Հաշվի առնելով, թե ով է ներգրավված, այո, այս գործում։ Այո, ով է ներգրավված, եւ ասենք այսքան ժամանակ որն է, որ մի նման բանն է բացահայտվել, որ ասենք ես մեկն էլ բացահայտեմ։ Իրանց պետք է չի բացահայտել։ Ամելքունյան, ազատամարտիկներին ծեծելով, վախեցնելով, սա արդեն ըստ էության երրորդ դեպքն է, երրորդ չորրորդ դեպքն է։ Ինչ խնդիր է լուծվում, արդյոք իշխանությունների այսպիսով փորձում են դուրս դնել ազատամարտիկներին քաղաքական գործընթացներից, ընդվզումներից։ Չի, հիմնականում վախի մթնոլորտ մցնեն։ Առանց դա էլ ասենք ժողովուրդը վախեցած է, մեր ժողովուրդը վախեցած է, այսինքն ամեն դեպքից հետո ասենք վախի մթնոլորտը ավելի է մեծանում։ Ես այդ աստ նպատակը, որ վախեցնեն ժողովրդին, ինչ ուզենան անեն այս երկրում։ Բայց կհաջողվի վախեցնել ազատամարտիկներին։ Ազատամարտիկներին երբեք չի հաջողվի, որովհետև ազատամարտիկներն արդեն իրենց վախը շատ շրջանից են բռնել տվել։ Երբ որ ազատամարտիկները չէին տոնը, որ թուրքերը կային նմանատիպ վիժվասների մորը բռնաբար էին, սրանք թուրքի ժառանգներ են, սրանք այ կոչվելու իրավունք չունեն։ Այն մեկը, որ փախել Ադրբեջան դավաճանություն արել, նույն սրանք են, ինչ տարբերություն։ Սրանք էլ են նույն մարդիկ, ձեռ են բարձրացնում այն մարդու վրա, որը իրենց փրկել է, իրանց մորը, քրոջը, կնոջը թուրքի ձեռից փրկել է, այդ մարդու վրա են ձեռ բարձրացնում։ Քիչ առաջ Վլադիմիր Արաքելյանը նշեց, որ իրենք անպատասխան չեն թողնելու այս արարքը, արդյոք համը կարծիքը եք, որ ազատամարտիկների կողմից պետք է պատասխան լինի եւ ըստ էության Արաքելյանը վրեժ խնդիր լինելու կոչ էր անում։ Վրեժ խնդիր է, դեմ բառը չի, ուղղակի մենք պատասխանելու ենք նույն ձևով։ Վրեժ խնդիրը ո՞րն է, ասենք։ Արդեն սրանից հետո նման ման եղավ, արդեն մենք նման ձևով ենք պատասխանելու։ Արդեն բավական, արդեն զզվեցրել են։